Վիրավոր Արցախում հաղթանակի օրվա ավանդական քայլերթը այսօր տեղի չի ունեցել։ Սովորաբար այն սկսվում էր Ստեփանակերտի վերածննդի հրապարակից, ավարտվում քաղաքի հուշահամալիրում։ Փոխարենը այսօր արցախցիները Խաչերով լուռ երթ են արել, որին միացել են Արցախի գործող ու նախկին երկու նախագահները՝ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նրանք ծաղիկներ են խոնարել ազատամարտում զոհվածների հիշատակին։